Պետք է օպերատիվ քննարկենք եւ վերլուծենք այն նոր իրողությունները, որոնք հայտնվել են։ Ասեմ, ես դեռևս անորոշությունները շատ են արջևում նաեւ եւ շատ անշնորհակալ գործ կլինի հիմա ինչ որ թիվ հնչեցնելը, որից եւ ես կխուսափեմ։ Ուղղակի ուզում եմ ասել, որ կառավարությունը իր տնտեսական բլոկը եւ ոչ միայն տնտեսական բլոկը շատ ինտենսիվ աշխատում է, որպեսզի վնասները մինիմիզացվեն։ Սննդամթերքի գների աճի վերաբերյալ դե մենք պետք է փորձենք ամեն ինչ անել, որպեսզի ինֆլացիան բարձր չլինի, որովհետև վերջը դա վերաբերվում է ամեն Հայաստանում ապրող մարդու, եւ բնականաբար մենք ուզում ենք, որ ինֆլացիան լինի այն միջակայքում, որը մատնանշված է բյուջեի մասին օրենքում 2022 թվականին։ Հիմա թե ինչպես կծավալվեն դեպքերը, էլ եմ ասում, կապված է շատ անորոշություններից, եւ մենք տեսնում ենք արդեն, որ կա իրական գնաճ ծորենի մասով եւ բազմաթիվ այլ հիմնական ապրանքատեսակների, կոմոդիտիի մասով կա մեծ ռիսկ շաքարի շուկայում, շաքարավազի շուկայում, եւ մենք իհարկե մանրամասն ուսումնասիրում ենք այսպես ասած ամեն մի ապրանքատեսակը, մեր գործողությունները ուղղված են լինելու գնաճի զսպմանը, ինչպես եմ ասում։ Դա ձեր գետային օգուտ չի տալիս, բայց ձեր վերնագրերին հաստատ շատ օգուտ է տալիս, ասեմ ձեզ, որ դուք շարունակում եք մանիպուլացնել իմ ասած խոսքերը, եւ հետեւաբար ես ուղղակի դադարեցնելու եմ ձեր։ Դե շատ լավ գիտեք, ես ես նույնիսկ շեշտեցի Իրանի ապրանքաշրջանառությանը, դուք գնացիք, գրեցիք վերնագիր, ասիք Կապանի ճանապարհը փակվել է, նվազեցրել է Իրանի հետ ապրանքաշրջանառությունը։ Պարոն Մակարյան, ես կարողանում եմ առանձնացնել, ասենք, նորմալ լրագրողներին, ոչ այնքան նորմալ լրագրողներին։ Մենք էլ ձեզ որպես նորմալ նախարար ենք առանձնացնում, որտեղ միայն նախարարն եք, երկու երեք նախարարների եզակին եք, որ իշտում եք նորմալ պատասխանը։ Հիմա շփենք, չհարցնենք։ Նորմալ նախարար։ Չէ, շփվեք, հարցրեք, բայց հետո գնացեք ճիշտ վերնագրեր դրեք։ Ես